Կարծում շատ բնական է, որ եւ ես եւ պարոն Վանեցյանը հայտնվեցինք Տիրախում այն ժամանակ, երբ անում ենք այս բացահայտումները, հակառակ դեպքում որևէ նպատակ չէր ունենալու այս ցայնագրություն անելը։ Նպատակը այս ամենի մեզ լրացնելն է, ստիպել, որպեսզի մենք պակաս ակտիվություն ցուցաբերենք, պակաս ավունով աշխատենք, բայց դա չի լինելու։ Ես այդ անձանց վստահեցնում եմ, որ այդպեսի բան չի լինելու։ Երկրորդ հարցը Լևոն Տեր-Պետրոսյանի հետ կապված։ Լևոն Տեր-Պետրոսյանը նույնպես, ինչպես նոր Սերժ Սարգսյանի համար նշեցի, հա, նույնպես կհրավիրվի եւ կհարցակնվի այն ժամանակ եւ այն կարգավիճակում, որը որ վարույթն իրականացնող մարմինը կհամարի անհրաժեշտ։ Լավ, երբ կհարցակնվի, ինչ կարգավիճակով կհարցակնվի, դա վարույթն իրականացնող մարմինն է որոշելու, քննիչն է որոշելու։